Եվրամիության հետ ստորագրվելի կասոցացման համաձայնագիրը պատմական նշանակություն կունենա Հայաստանի համար, համոզված է քաղաքագետ Ռուբեն Մեհրաբյանը։ Կստեղծվի իրական շուկայական տնտեսություն, օրենքի գերակայություն, մարդու իրավունքները եւ ժողովրդավարությունը կհամարվեն առաջնահերթություն։ Դա պարտականություն է, որը պետք է կատարի Հայաստանը, իշխանությունը, իսկ Հայաստանի հանրության ուղղակի պարտքն է պայքարելու հանուն դրա, որպեսզի այդ ամենը կատարվի, հակառակ դեպքում պարզապես երկիրը զրկվելու է ապագայից։ Քաղաքագետ Լևոն Շիրինյանն էլ է համոզված, որ Հայաստանը պետք է ստորագրի այս փաստաթուղթը։ Ըստ նրա, ասոցացման համաձայնագրից հրաժարվելով Հայաստանը անդառնալի կորուստներ կունենա քաղաքական ու մշակութային կյանքում։ Մենք չենք կարող ուրիշ կերպ մեր զարգացումն ապահովենք եւ մենք կդառնանք այլ ժողովուրդ, դա կա էլի, կդառնանք ավելի ասիացի։ Իսկ ինչու նույն համաձայնագիրը չի ուզում ստորագրել մեր հարևան Ադրբեջանը։ Քաղաքագետները վստահ են, որ սա ընդամենը ժամանակի հարց է։ Ադրբեջանը վաղ թե ուշ կդիմի այդ քայլին։ Այո, Ալիևի բռնապետական ռեժիմը այո վտանգ է տեսնում իր իշխանությանը, մենտալիտետի փոփոխության եւ այլնի, որտեղ իրենք էլ իրենց չեն ուզի հավանաբար փոխել։ Կա երկրորդ անվտանգության հարց ունեն նաեւ, կարող Ռուսաստանից վախենում են։ Հայաստանը նույնպես կարիք ունի հաղթահարելու Ռուսաստանի նկատմամբ վախը, ասում են քաղաքագետները, բայց միևնույն ժամանակ հիշեցնում են, որ Հայաստանը Ռուսաստանի մաս չէ եւ ունի ազատ որոշումներ կայացնելու իրավունք։